այդ որ ասեցիք, որ մեծ համակրանք ունեք երկիր մեդիայի նկատմամբ, այդ չպետք է ասեի, կարծում եմ այդ ընտրությունների ձեր վրա կարող է ազդի, հենց որ զգուշ խոսեք, խորհրդանեմ. Հարցս հետևյալն էր, որ տեսեք, Հ1-ը այսօր մեր երկրում կատարվող կարևորագույն իրադարձությունների, Արցախում կատարված հրեշավոր դեպքերի, տարբեր խմբերի բողոքների, որ տարբեր խմբեր բողոքի իրենց ձայն են բարձրացնում, ես ուշադիր հետևում եմ և այդ կարևորագույն իրադարձություններին շեշտում եմ, թե երկրում տեղի ունեցող նաև բողոքի ակցիաներին պարտշաճ ուշադրություն չի դարձնում և տեսնում ես, որ մեր հայրենիքում, հայրենիքի մի հատվածում Արցախում ինչ է տեղի ունենում և Հ1-ի եթերում ինչ են ցուցադրում, կարծես թե Հայաստանի Հանրապետությունում չլինես, որ սա հանրային հերոստատեսություն չլինի։ Միշտ չթվա, թե ես ընդդիմադիր գործի չեմ, քննադատում եմ ներկա իշխանությունների և իրենց վարած գործելավոճը, միշտ ես անցնող տարիների ընթացքում նույն առաջին ալիքը ցույց է տվել մի այնպիսի պատկեր, որ Հայաստանում ամեն ինչ իդեալական է, ինչ հրաշալի է ամեն ինչ։ Եվ նորից եմ կրկնում, ինչ վերաբերվում է փակվող հեռուստաալիքներին, նշեմ, որ նույն երկիր մեդիայի տեղը այսօր, եթե չեմ սխալվում, Fast TV հեռուստաընկերությունն է, Vivaro-ի, որը որ կարծում եմ երկիր մեդիան կարող է նաև իմ ասած մի չկանխակալ լինի, բայց երկիր մեդիան պատիկներով անգամ ավելի կարևոր էր մեր հասարակության, մեր ժողովրդի համար, քանց այդ ժամանակը սպառվեց արձագանքի ժամանակ կասեցի։ Էլի շնորհակալություն հարցի համար, էլի իրավասություն չեմ պատասխանել, թե ինչու են ընտրել Fast TV-ն և երկիր մեդիայի ես համադրության մեջ չմտնեմ, որովհետև ես այդ հանձնաժողովում չեմ եղել, որոշում չեմ կայացրել, փաթեթներին ծանոթ չեմ, թե ինչ են ներկայացրել։ Ինչ վերաբերվում է Հ1-ով տրվող լրատվությանը, կարծում եմ, որ հանրային հեռուստատեսությամբ տրվող լրատվությունը գուցե երբեմն այդպես կարող է թվալ, ինչ որ տարբեր ոլորտներ, քանի որ ինքը ներկայացնում է տարբեր ոլորտներ և պարտավոր է տարբեր լրատվություններ տալ և տնտեսական վիճակի մասին երկրի և արտաքին քաղաքականության և կրթության տնտեսության մասին և այսպես հայացքները կարող են բաշխվել և որոշակի ուժերին տրամադրվող ժամանակը զուտ ֆիզիկապես կարող է ավելի քիչ լինել։ Իդեպ սա բոլոր ժամանակների Հ1-ի պատկերն է և նորություն չէ, ես կարծում եմ, որ դա հենց հանրային հեռուստատեսության առաքելությունն է։ Ես ուղղակի մի բան ասեմ, որ մարդիկ կան, որ ուզում են այդ լրատվությունը ստանան, համաչափ լրատվություն, երբեմն, երբ մենք հանրային քաղաքական դաշտում ենք և շատ այսպես նաև համացանցից ենք օգտվում, մեզ համար այդ լրատվությունը կարևոր չէ, բայց կան տարբեր թոշակառուններ, տնային պայմաններում ապրող մարդիկ, որոնք համացանցից էլ շատ չեն օգտվում և նրանց համար կարևոր է համաչափ լրատվություն ստանալ։ Ես կարծում եմ, որ Հ1-ը այս դեպքում հանրային հեռուստաալիքը համաչափ լրատվություն է տալիս Հայաստանում տեղի ունեցող տարբեր ոլորտների հետ կապված և դա է պատճառը, որ մի փոքր ավելի կարող է մեր ցանկացածի չափ չի ներկայացրել Արցախում տեղի ունեցող իրադարձությունները։ Համեցեք, պարոն Նահանգյան։ Տեսեք, դուք ինձ թվում է շատ լավ հասկանում եք ինչի մասն է խոսքը, բայց կարծում եմ պետք չի խուսափել նաև գնահատականներից, նաև վերլուծություններից, դուք այսօր հաջողության դեպքում ընտրվելու եք մի հանձնաժողովի անդամ, որ շատ կարևոր է նաև ունենաք ձեր տեսակետը և ինչու չէ նաև տարբերվող տեսակետը։ Այս իշխանությունները անցողիկ են, մի քանի տարի կամ մի քանի ամիս հետո կարող են նոր իշխանություններ լինել, կապ չունի, մենք կլինենք, մեկ ուրիշը կլինի, բայց շատ կարևոր է, որ հանրայինը ներկայացնի օբյեկտիվ իրականությունը և նորից եմ կրկնում, խնդիրը մենակ նրանում չէ, որ ես վերջի մի քանի տարիներին խնդիր կա, խնդիրը շատ ավելի խորն է, ես այդ ընդունում եմ և կարծում եմ նաև դուք եք, պարտավոր եք, նորից եմ կրկնում, նաև գնահատականներ տալու, հետամուտ լինելու, դա շատ կարևոր է։ Երկրորդ հարցը վերաբերվում է նրան, այսօր թուրքական
ռադիոկայանները Հայաստանի Հանրապետությունում գրեթե ողողված են, եւ որ ալիքը գցում ես թուրքական ռադիոկայանները, նաեւ ձեր առաքելության մի մասն էլ պետք է նվիրված լինի այդ խնդրի լուծմանը։ Ճիշտ ասած, չգիտեմ ինչպես են այդ սլոթի հետ կապված, ինչպես են հայտնվում այդ թուրքական ռադիոկայանները եթերում, ազնվորեն դրա հապատը։ Ես կպատմեմ, ոչինչ, որովհետև ես արդեն 15 տարի այդպես է, բայց պարոն Դանելյանը որոշել է հենց հիմա դրա մասին խոսել, բայց ես կասեմ դե ինչ, հա, եւ պետությունը ինչ անում դրա մասին։ Եվ գնահատականի մասով, եթե ես հիմա որևէ գնահատական տամ, որքանով ճիշտ կլինի ապա քաղաքական պաշտոնի ընտրելու ժամանակ ինձ, երբ որ ես քաղաքական որոշակի գնահատականներ տամ, ես որոշակի անդրադարձա այդ հարցին եւ նշեցի, որ հանրային ալիքը, հանրային հեռուստալիքը փորձում է անաչառ լրատվություն տրամադրել, համաչափ նաև, ինչու՞ չէ, համաչափ, եւ դա եղել է տասնամյակներ շարունակ, նորություն չէ, եւ տարբեր իշխանություններ միշտ բողոքում են այս երևույթից։ Այսինքն ես կարող եմ գնահատել այդ ալիքը որպես համաչափ լրատվություն եւ առհասարակ լուրեր թողարկող ալիք, բայց քաղաքական դիրքորոշումների տեսակետից ես չեմ ուզում ինչ-որ բան։